Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi Արտաքին քաղաքականություն Հարա Պապյանի հեղինակային հաղորդումը։ Իմ կարծիքով, եթե մենք որպես ժողովուրդ, որպես պետություն մեր որոշումը կայացնենք, որ մեր հաղթանակը դա Ադրբեջանին ջախջախիչ որոշիչ հարված հասցնելն է, այսինքն պիտի հաղթենք նրան կտրելով արտահանման հնարավորությունից մեկ, ոտի հանելով ազգային եւ կրոնական փոքրամասնություններին, այսինքն դու եթե հստակ նպատակ ունես, կկարողանաս միջոցնել, հայթայթել եւ այդ նպատակը իրականացնել։ Եթե դու չունես նպատակ, դու երբեք էլ չես կարող միջոցներ հայթայթել, չես կարող այդ նպատակին հասնել, բոլորիս համար այդ ամբողջը պարզ է, դրա համար շատ կարևոր է, որ այդ որոշումները կայացվեն։ Հետո, գիտեք, գնահատելով, բարձր գնահատելով եւ գլուխ խոնարելով ամեն մի զոհվածին, որի առջև, պիտի հասկանանք, որ չի կարող պատերազմի մեջ գտնվող երկիրը զոհ չտա։ Երբ որ մենք համատում ենք, տարբեր թվեր կա, բայց ասենք մենք 300,000 թիվն ենք երկրորդ համաշխարհային պատերազմի համար զոհերի թիվ ընկալում, ու ուրիշ աղբյուրներ ավելի քիչ են ասում, բայց խոսքը կարող է վերաբերի 200,000-ին առնվազն։ Դե մի հատ պատկերացրեք, ի վերջո, որ մենք ասում ենք երկրորդ համաշխարհային պատերազմ կամ մեծ հայրենական պատերազմ, իմ տեսակետից դա մեր համար մեծ էլ հայրենական չէ, մեր համար այդ հայրենական դառնալ զուտ էլ պատճառով, որ մեզ գրավել մցրել էին բանի մեջ, սովետական միության մեջ, մեզ էլ զորակոչում էին, տանում էին, իմ երկու պապերը գնացել են պատերազմի, երկուսն էլ արդեն դեկտեմբերին անհետ կորել են, անհետ կորել ինչ ա նշանակում, դա ուղղակի մսաղաց էր, իսկ դիակներն էլ չէին գտնում այդ 41 թվականի ժամանակ, այսինքն ես կարդացել եմ անհայտ այդ կորչելու փաստաթղթերը դեկտեմբերին գրած 41-ի, որտեղ գրած է, որ հոկտեմբերին արդեն անհատ են կորել, արդեն երկու ամիս տևում էր մինչև կրեն, որտեղ 41-ի հոկտեմբերը դա ամենավաճ շրջանն էր, հիշենք, որ հոկտեմբերի կեսին արդեն Մոսկվա էին մոտեցել եւ այլն, այսինքն մենք ասենք նայենք էլի հարցին, մեզ ինչքան են տարել ուրիշի պատերազմների մեջ կռվելու, ուրիշի շահերը պաշտպանելու, եւ մենք էլ գնացել ենք, որտեղ ուզեցել ենք մեր ազգի համար, մեր ժողովրդի համար բաներ անել, բոլոր ռուս-թուրքական պատերազմները, ռուս-պարսկական պատերազմը եղել ենք, եւ հարյուրներով չենք տվել զոհերը, հազարներով, տասնյակ եւ հարյուր հազարներով։ Նորից եմ կերկրում, ամեն մի կյանք բարձր գնահատելով պիտի հասկանանք, երբ որ դու այլևս ելք չունես, թերևս պիտի ոնց ասած պատերազմի միջոցով այդ հարցը լուծես, որովհետեւ մյուսն էլ զոհերից չես խուսափում, դրա համար պիտի փանանենք։ Եվ կուզեի այսպես որպես վերջի մի հարց էլ մենք քննարկենք միասին, ես իմ տեսակետն ասեմ, կուզեմ ձեր այսպես ասած մտորումները այդ մասին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի նվազագույն կենսապահովման տարածքը դա քուր Արաքսյան միջակետքն է, այսինքն դա նվազագույնն եմ ասում, եւ մի մարդ, որը տարիների վեր զբաղվում Ուլսնյան Հայաստանում, այսինքն այդ բանը, բայց եւ նվազագույնը, այսինքն Ադրբեջանին պարտության մատնելը մեզ հնարավորություն կտա լուծել երկու կարևոր խնդիր, այսինքն եթե մենք դուրս գանք մինչև Քուր եւ այս կողմից Արաքս, մենք կփակենք Ադրբեջանին եւ բլոկադայի կենթարկենք Ադրբեջանը, փոխարենը կբացենք մեր ճանապարհները։ Հիմա տեսեք, անդադ խոսվում է Իրանը Եվրոպայի հետ կապելու մասին, Իրանը Արևմուտքի հետ կապելու մասին ցամաքային ճանապարհով, այդ հասկանալի է, բայց նաև ընդունում ենք, որ Զանգեզուրով չի լինի երկաթգից կառուցել, ոչ ոք այդ փողը չի տա, իսկ մյուս կոնցել մենք ունենք Նախիջևանի երկաթգիցը գոյություն ունեցող, այդ դրա վերահսկողության հարցն է, այսինքն, և դա ստրատեգիական բանավացում։ Ես չեմ կարծում, որ այդ էլ հեքիաթներ է, որ իբրև մեզ կդատապարտեն, մեզ ոչ բան չեն անի, աշխարհը հանգիստ էդի կուլ գտա, ուղղակի խնդիրն է, մենք կարողանանք այդ հարցը լուծել։ Հիմա այդ ձեր տեսակետը արդյոք ինչ եք կարծում, արժի գնալ ինչ-որ արմատական լուծումների փորձել փանանել, թե հնարավոր կլինի այսպես մանր քայլերով, ինչ-որ փոքր քայլերով լուծել հարցերը, չգիտեմ, բարելավել, ապաշրջափակել, իշե Ցյուրիխյան արձանագրություններով ապաշրջափակենք, մյուսն անենք, հնարավոր է արդյոք դա։ Ես կարծում եմ, որ մենք միշտ դերակնահատում ենք մեր ուժերը, ու դրանով ուղղվում ենք, միշտ բարդվողի քաղաքական դաշտում, միշտ բարդվողական
կամ վախկոտի թերով ենք գնում։ Համեմատենք Հայաստանի հայտարարությունները իբր այդպես քաղաքագիր աշխարհին տուր գալու համար ու համեմատում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հայտարարությունները։ Պատերազմ ուրիշ ոչ մի բան։ Ու ինչ է տալիս մեզ։ Ամեն անգամ պիտի խոսենք առայժմ արդեն 800 հեկտար, 80 հեկտար, ինչ հեկտարներու մասին։ Իմ համար հայրենիքի հողը ոչ մի ազգան դալու, ռազմավարական, չգիտեմ ինչական, եւ այլն եւ այլն, ազգաններու ենթակա չէ, ինչ ուզել է, մեր հողերն է եւ վերջ։ Ռազմավարական նշանակություն ազգան երբեք կարևոր չէ իմ համար։ Կորցրել ենք հայրենիքի մի կտոր հող։ Ամայի անմշակ հողեր էին։ Կապ չունի։ Նույնիսկ ինձ հարց են տալիս, արևմտյան Հայաստանը որ վերցնեք, ինչ պիտի անեք, ով պիտի քնացում, Յոնջա պիտի ցանեմ, ում ինչ։ Հա, ես էլ եմ ասում։ Կուզեմ վարձուկը տամ, կուզեմ ինչ կանեմ, ցե։ Իմ խնդիրն է։ Բայց հայրենիքի հողի մասին ինչ որ ազգականներ տենի, ինչ նշանակություն ունի կամ չունի։ Ու ես ընդհանրապես հող հանցնելու, չի հանցնելու կամ մեր սահմանները նշելու հետ կապված այսպես պատասխան եմ տալիս, օրինակ Թուրքին ժամանակին հարցերեր են, ուր է քո սահմանները, ասել եմ, որտեղ որ թուրք զինվորի ոտքն է։ Ու ես կավելացնեի Հայաստանի սահմանները որտեղ է, որտեղ որ հայ զինվորի ոտքն է եւ իր արյունն է այնտեղ թափած, եթե այդպես պիտի քնան։ Թուրքը սահման քաջած զեն իրանց։ Թուրքը ընդհանրապես այդպես առաջ քնալով զինվորով սեփականացրել է ուրիշի հողեր, ոչ մի ժամանակ իր հայրենիքը չի ունեցել։ Եթե այդպես է, մենք կարծում եմ զինվորական դաշտում ավելի մեծ հնարավորություն ունենք։ Եթե ամայով նայենք, օրինակի համար, նո Արարատ սարը ի՞նչ է։ Միացենք ջան քարերի, սատից բանա էլի, ինչ որ քարակույտ է։ Ոչ կարաս վրեն բան կարաս ցանես, ոչ կարաս պանաճացնես, անգամ Յոնջա չես կարա ցանես այդ սարի վրա։ Նույնիսկ։ Հա, այսինքն դե ուրեմն կարելի ասել այդ Արարատ սարը ոչ մի բանի պետք չի, բայց ինչի՞ է դա դարել այս ազգային խորհրդանիշ, ինչի՞ է դարել դա կորուստի եւ հույսի խորհրդանիշ, որտեւ ի վերջո ժողովուրդներ ապրում են իմ կարծիքով եւ վստահ եմ ցերել ոչ միանյութական աշխարհով։ Այսինքն ժողովուրդը ապրում են իր հոգևոր աշխարհով, իր խորհրդանիշներով, եւ շատ ժողովուրդներ, եթե ուզում են վերացեն ամբողջի, զրկում են այդ խորհրդանիշներից, իր պատմությունից, իր այդ հույսերից, հավատից։ Հաճախ ինձ էլ որ ասում են այդ նույն որ զբաղում ես չգնա հույսը այդ հողերը կլինի, չլինի, եւ ասում եմ, լսեք, նախ վստահ են որ կլինի, բայց եթե ես անգամ վստահ եմ չլինի որ չլինի, պիտի անես, դու պիտի ունենաս մեծ հույսեր, որտեղ միայն մեծ հույսը, մեծ նպատակն է վերածնում ժողովրդին։ Եթե մենք զբաղվենք մենակ առօրյա խնդիրները լուծելու հարցով, մենք կդառնանք ինչ-որ ամբող, որը մտածում է ինչ ուտի, ինչ քնի եւ այլն։ Իհարկե ես չեմ ասում, որ ամբողջ ժողովուրդը դրանով բաներով զբաղվի, բայց ժողովրդի մեջ մի խավ պիտի լինի, որը այսպես ասած դրոշակագիրը պիտի լինի։ Ի վերջո ինչ են պատերազմի ժամանակ, չէ՞, դրոշակը ռազմական առումով խնդիր չի լուծում, չէ՞։ Այսինքն դրանով ոչ կարաս մարդ սպանես, ոչ է, բայց ինչ է դրոշակակիրը արջևից գնում, եւ երբ որ դրոշակակիրը սպանվում է, չեն թողում դրոշը ընկնի, անպայման պիտի վերցնեն, բարձր պահեն բան, որտեւ դա խորթանիշ է։ Ոչ ոք չի ասում այդ դրոշակի փոխարեն, չգիտեմ, կալաշնիկով վերցրել կամ նիզակուն հետ վերցրել։ Դրա համար էլ էտա պիտի այդ, այսինքն դրոշակը որպես, այսինքն ազգային նպատակը որպես դրոշակ եւ հետեւից գնալցող բան։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Վազգեն Սիսլյանին, հիշեցնեմ, որ իմ հյուրն է Ասալայի Մարտիկ, Վան գործողության հրամանատարներից Վազգեն Սիսլյանը։ Ես կարծում եմ, որ մեր ընթերցողների զգալի մասը եւ հույս ունեմ ես այդ համացայն է, մենք սիրով կլսենք ձեր համացայնության կամ առարկության հաստարկները։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։